Դուք դիտում եք զինուժի հատուկ թողարկումը, բարի երեկո, ես Զարու Հիրոշտունին եմ, Արցախյան պատերազմի 24-րդ օրվա գլխավոր թեմաները նախամարոտ։ Պատերազմի 24-րդ օրը թեժ մարտեր հյուսիսում և հարավում դժողքում հայտնված ադրբեջանական զորքը մեծ կորուստներով նահանջել է։ Արցախի հյուսիսային սահմանները հուսալի ձեռքերում են զինուժի հատուկ անդրադարձը Օմարի Լեռնանցքի ժամապահների մասին։ Եվ կիսաթողած գործն ավարտին հասցնելու կամքով ապակինվող զինվորները շտապում են միանալ զինակիցներին և միասին կռել հաղթանակը։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, և մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, և այդ նպատակի անունն է հաղթանակ։ Հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը, բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Եվ այսպես Արցախյան ռազմաճակատում արդեն 24-րդ օրն է շարունակվում են թեժ և ծանր մարտերը։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները վերահսկողության տակ են պահում օպերատիվ իրադրությունը և իրենց գործողություններով թշնամական ուժերին պատճառում կենդանի ուժի և զինտեխնիկայի մեծականակ կորուստներ։ Ի դեպ, Պաշտպանության նախարարությունը հերքում է Ադրբեջանի հայտարարությունը, թե հայկական կողմը հրթիռահրետանային հարվածները հասցնում Գերամբոյի և Թերթերի շրջաններին։ Միջդեռ մեր կողմում ընկած խոցված անօթաչու բայրակթարը թուրքական զինված ուժերի անմիջական մասնակցության ևս մեկ վկայությունն է։ Արցախա-ադրբեջանական պատերազմի հոկտեմբերի 20-ի քրոնիկոնը մեր տեսանյութում։ Հոկտեմբերի 20-ին ծանր և թեժ մարտերը շարունակվել են Արցախի հարավային և հյուսիսային ուղություններում։ Հյուսիսային թևում հակառակորդը կիրառել է ավիացիա և հրետանի, իսկ հարավային ուղությամբ Խուդաֆերինի ջրամբարի մերձակայքում ադրբեջանական զինուժը մեծ կորուստներ կրելով նահանջել է։ Զգուշացրել էինք, դժոխք եք մուտք գործում, այս կապակցությամբ նշել է պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Ի դեպ, Իրանի Խուդաֆերին նահանգի ղեկավարը տեղեկացրել է, որ այսօր առավոտյան Կարագուջ գյուղի շրջանում անօթաչու սարք են կել։ Նահանգապետի խոսքով այժմ մասնագետներն ուսումնասիրում են անօթաչու որպեսի պարզեն հակամարտության կողմերից որին է այն պատկանում։ Նշվում է, որ զինված գործողությունների ընթացքում ավելի քան 60 հրետանային արկ է ընկել Իրանի տարած։ Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում ծավալված մարտերի արդյունքում պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները խոցել են ճշտամական 5 անօթաչու թռչող սարք, դրանցից մեկը թուրքական բայրակթարն է, որի կարևոր բաղադրամասը Կանադան այլևս չի տրամադրում Թուրքիային։ Գիշերվա ընթացքում Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում իրադրությունը եղել է հարաբերական կայուն լարված, առանձին հատվածներում շարունակ են հրետանային մենամարտերը։ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանը նշել է, որ Արցախի հյուսիսային հատվածում հակառակորդը 1 սանտիմետր առաջ չի կարողացել շարժվել, և հակառակը Ադրբեջանի զինված ուժերին հասցվել են կենդանի ուժի և զինտեխնիկայի բավականին մեծ կորուստներ։ Զարուհի Ռշտունի, զինուժ։ Արաբոթյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակոծություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրեր, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստմնական է։ Հայ ժողովուրդն իր դարավոր պատմության ընթացքում մեկ անգամ չէ, որ դիմագրավում է ծանր պատերազմ։ Հռոմեացիներ, մոնղոլներ, արաբներ, բյուզանդացիներ, թուրքեր և ադրբեջանցիներ։ Տշնամին փոխվում է, սակայն հողից կարճող ու հողից ուժարնող մեր ժողովուրդը շարունակում է իր պայքարը, որի վերջնարդյունքում հաղթանակն անփոփոխ պատկանում է մեկին՝ հայկական լեռնաշխարին և հայ ռազմիկին։ Հովհաննես Պարաշյանն է եղել սահմանապահ դիրքերից մեկում և զրուցել մեր հերոս արծիվների հետ։ Thank you.
Ինչպես առաջնագծի տարբերությունով այս ուղությամբ նույնպես հակառակորդը մերթնդմերթ ընդհատվող ու կրկին վերսկսվող կրակահերթերով ու հրետակոծություններով փորձում է ինչ որ հաջողության հասնել առաջխաղացում ունենալ։ Սակայն մեր ստորաբաժանումների հուշկու պատասխանը չի ուշանում, անձնակազմը գործում է գրագետ դիպուկ։ Մարտական ոգին տրամադրությունը առաջնագծում նույնն է բարձր, իսկ նպատակը մեկը՝ հաղթել ամեն գնով։ Սովորս տրամադրությունը լավ է։ Պատրաստ ենք միշտ, մարտական ենք։ Միշտ պատրաստ ենք մարտին։ Հաղթելու ենք, ոչ էլ գնալու ենք։ Մարտական միշտ պատրաստ զգոն, ինչքան էլ խախանդվիստ է միշտ զգոն ենք մենք։ Տրամադրությունը շատ գերազանց, համախմբվածությունը շատ լավ է ու համախմբվածությունն ակնում, որ մենք կարողանում ենք դիմադրել շնորհիվ։ Ապագայի համար ենք անում այս ամենը, ինչ որ հիմի կատարվում է, Աստվածը շուտ ավարտի այս ամենը ու մեր հետագա սերունդները այս ամենը չտեսնեն։ Մեր սպաների օգնությամբ, մեր ճշգրիտ աշխատանքի օգնությամբ կարողանում ենք արկտ եւ տեղ ուղարկել եւ մի արկով լավ խնդիր կատարել։ Հրետանային մարդկոցների եւ շարասյունների ոչնչացմամբ ենք զբաղվել։ Ոչ մի տիպի ընդգրկվածություն, ոչ մի տիպի խառնվածություն, բոլոր ռեալ ձևով գիտակցաբար իսկական հայի նման կատարում են իրենց խնդիրը։ Ամեն ինչ լավ է լինելու։ Միանշանակ։ Միշտ այսպես պայելու եք, ոնց որ հիմա։ Արցախյան պատերազմում թշնամու գնդակից ու արկերի բեկորներից վիրավորում ստացած մեր տղաներն աստիճանաբար վերականգնվում են։ Նրանք բոլորն էլ շտապում են օր առաջ ոտքի կանգնել եւ միանալ իրենց մարտական ընկերներին, ասում են, կիսատ թողած գործը պետք է ավարտին հասցնեն։ Նաիրա Համբարձումյանն է զրուցել զինվորական հոսպիտալում ապաքինվող մեր հերոս տղաների հետ։ Ղարաբաղը մերնում մերնում մնալու է։ Մենք միջև էշ կպայքար ենք, բայց իրանց մի գրամ հող չենք տալու։ Հայկը հաղթի միշտ են։ Դու խով եղեք, սաղլավ անել ու ժողովուրդ։ Սպասում ենք, որ շուտ ապաքինվ ենք, նորից գնանք, հասնենք մեր մարտական դիրքը մեր հողը պաշտպանելու համար։ Այո, այն լավանում պիտի գնամ։ Իրանց հետ է խոսում ենք, ասում կալդը դինդերեք։ Մեր դիտասատներ խոսքերով համար իմ հիացմունքը արդարադրելու համար խոս չեմ գտնում, այսինքն ամեն տեսակ գնահատանքը ավելի բարձր է, իրենց գիտակցությունը, իրենց վճռականությունը, կամքով գնում են և ես վստահ եմ, որ պիտի լավ վերադառնան, հաղթանակով վերադառնան։ Այդպիսի երիտասարդներ ունեցող ազգը չմեռնի։ Ապրեք, հատկապես այդ կամավոր գնացողների վրա ես զարմացած եմ և հիացած եմ ուղղակի։
Դեք, հայրենիքը ձեր կարիք ունի։ Թիկունքի ամրությանը միացել նաև 82-ամյա Էլզա Հովանիսյանը, որը նախքան պատերազմն էր զինվորների համար գուլպաններ էր գործում, իսկ այժմ օրուգիշեր շյուղերը ձեռքից ցած չի դնում։ Այս օրերին թշնամու դեմ մարտնչող ոչ մի զինվոր չպետք է մնա առանց Էլզա տատիկի գուլպաների ջերմության։ Իմ սիրելի զավակներ, օրհնում եմ ձեզ, Էլզա տատիկ, իմ սիրելի զինվորներ, հաղթանակը մերն է։ Որոշել եմ, որ մի բանով օգուտ լինեմ մեր պետությանը։ Ու ես սկսել եմ, մտադրվել եմ, որ գործեմ։ Ու գործել եմ երիտասարդների համար, իմ հոգին ցավում է, ուզում եմ, որ անպայման անեմ։ Ինչ պետք է անեմ, մեր զինվորները մեղք են, մրսում է, որ նրանք չլեն, մենք ոնց կնստենք հանգիստը ստեղ։ Դրա համար ասել եմ, ինչ ուզմալի, ես պետի իմ եղձու երազանքը տեղովը տանեմ։ Գորպագործելով աղոթել եմ, ես աղոթքներս, մի քիչ որ տեսել եմ քունստանը, մամ երկու տող կարդացել եմ, աղոթել, նորից սկսել գործելը։ Ասենց ամեն գործելով ասում եմ, Տեր Աստված, տորդն է սրահակնողին, երջանկություն տա սրահակնողին, հաղթություն տա սրահակնողին։ Ես ուզում եմ, եթե իմ ուժը տեղն էլի, ես կշալակեմ, կգնամ Ղարաբաղ, առաջի դիրքըմ կկանգնեմ, այ ես այդ սրտանցետ եմ ուզում, 100%-ով հավատում եմ, որ զինվորը քաջա, քաջել կմնա, հաղթությունը Հայաստանիննա, մեկա։ Մի ժողովուրդ, որի զավակները առյուծի սիրտ ունեն և արծվի արիություն, այդ ժողովրդին հաղթել հնարավոր չի։ Դուք շատ լավ գիտեք, թե թշնամին ձեր մասին ինչ է ասում։ Թշնամին ասում է, որ հայերին կռվի դաշտում հաղթել հնարավոր չի, նրանք սարսափելի են։ Ձեր ետևում հայրենիքն է, նրանց ետևում ոչինչ չկա, մենք հաղթելու ենք և ողջ և առողջ վերադառնանք տուն, ձեզ նման գեղեցիկ, ոգով ուժեղ սերունդներ մեզ պետք են։ Տղեք ջան, հայրենիքը ձեր կարիքն ունի։ Բանակն ամուր է և վստահ, երբ թիկունքն է ամուր, իսկ թիկունքում տրամադրությունը մարտական է, ոգին անկոտրում։ Հանրապետության մշակութային մայրաքաղաքում ևս համոզված են, հաղթելու ենք։ Որքան էլ 21-րդ դարը հզոր է տեխնիկապես, այդուհանդերձ մենք պիտի դիմակայենք, այլ ընտրանք չկա և չէլ կարող լինել։ Եթե մենք առանց պետականության 7 դար ապրել ենք, ստեղծել ենք նորից մերը, եթե կորցրել նորից վերագտել ենք, եթե լեռնա Հայաստան ենք պահել նժդեհի շնորհիվ, ես կարծում եմ, այսօր էլ մեր մեջ նժդեհներ գտնվելու են, որոնք պահելու են այս երկիրը։ Կարեկ էլնի բոլորս էլ, նույնիսկ ես պատրաստ եմ գնալու, չգիտեմ ինձ ես տարիքին թույլ կտան թե չէ, բայց պատրաստ եմ գնալու։ Նույնիսկ աղջիկներն են այս պահին պատրաստ կամավորագրվելու և գնալու, օգնելու, ու միանշանակ կարևոր է, որ այսօր այս պահին բոլորս համախմբված լինենք, դառնանք մի բրունցք, որպեսզի թշնամուն ցույց տանք, թե ով է իսկական հայը և ինչի է պատրաստ հանուն իր հայրենիքի։ Մենք ուզում ենք ասենք, որ ձեր թիկունքն իրոք ամուր է, մենք սպասում ենք ձեզ, որովհետև այստեղ լիքը պուպուշ աղջիկներ են սպասում ձեզ, խնդրում եմ հետ եկեք, անփորձանք վերադարձեք հետ, մենք ձեզ հետ ենք, մեր աղոթքներն են ձեր հետ, մենք ամեն օր աղոթում մենք ամեն ժամ, ամեն պա դուք մեր մտքում եք, մեր աղոթքի հիմնական, այսպես ասած, թեման եք դուք։ Շնորհակալություն ձեզ, ամեն ինչի համար, ամեն ամենաթանկի համար, որ մեզ տալիս եք։ Ինքս էլ ունեմ եղբայր հարազատ ընկերներ, ովքեր գտնվում են հիմա սահմանում, և ամեն կերպ մենք պիտի աջակցենք իրենց, հոգեպես, մեր աղոթքներով, և հարկ եղած դեպքում անգամ զենքը վերցնենք մեր ձեռքը և գնանք առաջնագից կանգնելու նրանց կողքին։ Իսկապես այլ ընտրանք չունենք, մենք պիտի հաղթենք, որովհետև պարտք ենք բոլոր այն տղաներին, որոնք ընկան հանուն մեր վաղվա օրվա լինելիության։
Պարտկենք նրանցից յուրաքանչյուրին իրենց չապրած կյանքերի փոխարեն։ Պարտկենք եկող սերունդներին եւ հայրենիք ենք ժառանգել, հետեւաբար պարտավոր ենք նաեւ այդ հայրենիքը փոխանցելու եկողներին։ Ուղղակի պարզապես պարտավոր ենք։ Զինուժի հատուկ թողարկման համար պատրաստել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում խաղաղ գիշեր։ Հաղթելու ենք։